Ողջույն։ Հավանաբար լսել եք այսպես կոչված Մերֆի օրենքների մասին, որ օրինակ բուտերբրոդները միշտ ընկնում են կարագով ներքև։ Ի դեպ, գիտական հետազոտությունները մերժել են այս օրենքը որպես իրականությանը չհամապատասխանող։ Եթե դուք էլ ուշադիր լինեք, կնկատեք, որ Մերֆի օրենքները օրինաչափ չեն։ Հետաքրքրականն ուրիշ է։ Ինչու են մարդիկ մտածում, որ դրանք միշտ գործում են։ Գուցե պատճառն այն է, որ երբ իրավիճակը բարեհաջող է լուծվում, մենք առանձնապես չենք կենտրոնանում դրա վրա, համարելով հավանաբար, որ այդպես էլ պետք է լինի։ Իսկ այն դեպքերը, երբ բուտերբրոդները ընկնում են կարագով ներքև, մեզ մոտ վառ, դառը տպավորություն է ստեղծում։ Ինչ եմ ուզում ասել։ Կարող է, քանի որ շնորհակալություն չենք վերագրում դրական ելք ունեցող իրավիճակներում, որովհետև նրանք մեզ սովորական են թվում, բացասական ելք ունեցող դեպքերը մենք ավելի շատ ենք հիշում։ Այսինքն, ամեն անգամ, երբ բուտերբրոդները ընկնեն կարագով վերև, մենք շնորհակալություն վերապրենք և դա լինի խորը անկեղծ վերապրում, գուցե կյանքի նկատմամբ մեր տպավորությունը այլ կլինի և Մերֆի օրենքները ակնհայտորեն չգործող կթվան մեզ։ Ինչ եք կարծում այս առումով։ Ինչ եք կարծում շնորհակալության վերապրման դերի մասին մեր կյանքում։